Խաբուշոհանուն հայրենիքի շարժման նախաձեռնողներից ժողովրդավարական համախմբում գուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը թերթերի հետ զրույցում ասել է, որ վաղ մամուլի ասուլիս է հրավիրելու և բոլոր հարցերին պատասխան տա։ Պետրոսյանը հայտարել է, որ Վազգեն Գալստանյանի գլխավորած շարժումը մարել է և այժմ մեղավորների ու հակահերոսների փնտրտուքի մեջ են։ Արձագանքելով նրա այս հայտարարություններին, շարժման առաջնորդներից Գառնիկ Դանելյանն ասել է, որ Վազգեն Գալստանյանի մեծահոգության շնորհիվ է, որ Պետրոսյանը իրենց հետ քայլել է։ Նկատենք, որ բազմաթիվ քաղաքացիներ և քաղաքագետներ պնդում են Պետրոսյանը, հասկանալով, թե ինչ հակաօրինական գործողություններ է փորձել իրականացնել այն շարժումը, որի առաջնորդներից է ինքը, պարզապես փախուստի է դիմել պատասխանատվությունից խուսափելու համար։ Այս համատեքստում իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոանիսյանը նկատել է, որ ֆսևդոքաղաքական ֆսևդոգործիչներից մեկը բախումների օրը վախեցավ տատվելուց ու երկրից փախավ, մյուսը ոտքի վրա ստեր հորինելու ու գորգրալուց այն կողմ առանձնապես բան չգիտի, երրորդն էլ ընդհանրապես կերպարի տնազ է, համառորեն փորձում է 2018-ի Նիկոլ Փաշինյանին կրկնօրինակել։ Իոանիսյանը կարծիք է հայտնել, որ այս երկրին օդ ու ջրի պես նորմալ ընդդիմություն է պետք։ Ֆրանսիական Լեֆիգարո ամսագրի փոխտնօրեն լրագրող Ժան Քրիստոֆ Բրյուսոնը հայտնել է, որ Հայաստանը Ֆրանսիայից գնել է 36 միավոր Սիզար հրետանային համակարգ։ Ըստ նրա, դրանք պետք է մատակարարվեն առաջիկա 15 ամսվա ընթացքում։ Ավելի վաղ Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լուկորնյուն հայտնել էր, որ Երևանն ու Փարիզը պայմանագիր են կնքել Սիզար հրետանային համակարգերի մատակարարման մասին։ Արտաքին քաղաքական հարցերով գերատեսչությունից հայտնել են, որ արտգործ նախարար Արարատ Միրզոյանը չի մասնակցի հունիսի 21-ին Ղազախստանի մայրաքաղաք Ալմաթիում կայանալի քաղաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների արտաքին գործերի գերատեսչությունների ղեկավարների խորհրդի նիստին։ Արձագանքելով այս որոշմանը, Ռուսաստանի փոխ արտգործ նախարար Գալուզինն ասել է, թե Մոսկվան ակնկալում է, Երևանը կհասկանա, որ ՀԱՊԿ պլատֆորմը բոլոր հնարավորություններն ընձեռում է համագործակցության համար տարածաշրջանային անվտանգության ապահովման հարցերում։ Հիշեցնենք, որ 2024 թվականի փետրվարին Հայաստանը հայտարարել է կազմակերպության իր անդամակցությունը սարեցնելու մասին, իսկ հետագայում հրաժարվել կատարել անդամակցելու վճարը։ Վերջերս վարչապետ Փաշինյանը ազգային ժողովում ելույթ ունենալիս չէր բացառել նաև, որ հետագայում Հայաստանը կլքի ՀԱՊԿ-ը։ Լիտվայի արտաքին գործերի նախարարությունում կայացել է Հայաստանի և Լիտվայի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանի և Գաբրիելոս Լանդսբերգիսի առանձնազրույցը։ Նախարարների առանձնազրույցից հետո տեղի ունեցել համատեղ մամուլի ասուլիս և փոխմբռման հուշագրի ստորագրում։ Կառավարությունը հերթական նիստի ժամանակ հավանություն է տվել մինչև 2026 թվականը շարունակելու երեխա ունեցող ընտանիքներին բնակարանային ապահովման ծրագիրը։ Վարչապետ Փաշինյանը շեշտել է, որ բարձրացվի ծրագրի իրազեկվածությունը, որպեսզի շահառուները տեղեկացվեն մանրամասներից։ Կառավարությունը կանոնակարգում է ինքնագլորների երթևեկության կանոնները, այսուհետև դրանք կարող են վարել 18 տարի լրացած անձինք կամ 16 տարեկան անձինք, որ ունեն համապատասխան տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Մանրամասնելով ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանն ասել է. Երթևեկելի գոտիներում թույլատրվում է աչամասային տարբերակով։ Հիմնականում այս կարգավորումները համաշխարհային մակարդակում ընդունված կարգավորումներ են, այսինքն որևէ նոր արարություն այս առումով չենք նախատեսում։ Անվտանգային ասպեկտով մենք նախատեսում ենք, որ հատկապես առաքում իրականացնող անձինք, եթե երթևեկվում են մոպեդներով կամ այսպիսի ինքնագլորներով, պարտավոր են կիրառել սաղավարտներ, որոնք որ անվտանգային բաղադրիչ են իրենցից ենթադրում։ Արագության մասով հիմնականում բոլոր երկրներում մոտ 20 կմ ժամ արագության կանոնն է նախատեսված, մեր օրենսդրական փաթեթում եւս այդ նույն մոտեցումը կա։ Ընդ որում նշեմ, որ երկու դեպք կարող ենք ունենալ, կամ անձինք ունենում են սեփական ինքնագլորները, կամ վարձակալությամբ ընդունում են տարբեր ընկերությունների կողմից տրամադրված ինքնագլորները, եւ այս դեպքում նախատեսում ենք, որ պետք է ունենան անպայման ստուգաչափման սարքեր, հատկապես ղեկով կառավարվող ինքնագլորների մասին է խոսքը։ Սարգսյանի խոսքով երթևեկության կանոնները խախտելու դեպքում նախատեսվում է նաև վարչական պատասխանատվություն, սակայն խոսքը ինքնագլորների կանոնները խախտելու համար անպայման պատասխանատվության ենթարկելու մասին չէ, այլ շատ կարևոր է ձևավորել մշակույթ, որ թույլ կտա կանոնակարգված երթևեկություն ապահովել, հաշվի առնելով այդ միջոցի տարածվածությունը։ Վարչապետ Փաշինյանն էլ նկատել է, որ այս ոլորտում քաոտիկ իրավիճակ է և այն անհրաժեշտ է կարգավորել։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ այո, մենք պետք է այս ոլորտը կարգավորենք, որովհետև նաև մյուս կողմից մենք խրախուսում ենք, եթե կարելի է մեր իրականության մեջ ասել, այլընտրանքային տրանսպորտային միջոցների օգտագործումը եւ կիրառումը, բայց նաեւ մի կողմից մենք պետք է դրա համար իրատեսական հնարավորություններ ստեղծենք, բայց մյուս կողմից էլ պետք է կարգավորենք, որպեսզի իսկապես խնդիրներ չառաջանան,
եւ կարծում եմ, որ նաեւ կարեւոր է, որ նման օրենսդրական նախագծերը իհարկե խորհրդանում կքննարկվեն եւ նաեւ լայն հանրային քննարկում էլ անցնեն, որովհետեւ շահառուների տարբեր խմբեր կան, ովքեր առնչվում են այս խնդրի հետ, եւ որպեսզի կարողանան իսկապես կանոնակարգված եւ քաոտիկ իրավիճակները կարողանան հաղթահարել։ Արտաքին գործերի նախարարության դիմաց բախումների գործով 3 մասնակցի մեղադրանք է ներկայացվել, նրանք 20, 27, 39-ամյա անձինք են, գործն ուղարկվել է դատարան։ Հիշեցնենք, մայիսի 31-ին Վազգեն Գալստանյանը համակիրների հետ քայլերթով գնացել էր արտգործ նախարարության շենք և պահանջել հանդիպում նախարար Արարատ Միրզոյանի հետ, այնուհետև նա սկսել էր սպառնալ, որ լրագրողների և իր համակիրների հետ կմտնի ներս։ Որոշ ժամանակ սպասելով, հոգևոր սպասավորի կարգավիճակը սառեցրած Գալստանյանը ոստիկանների հետ բախում էր հրահրել, փորձելով մտնել նախարարություն, նրա համակիրները դարձել էին անկառավարելի շշեր և այլ առարկաներ նետել ոստիկանների ուղղությամբ հասցրել հարվածներ։ Մոսկվան ակնկալում է մոտ ապագայում ամենայն հավանականությամբ մինչև տարեվերջը Հայաստանի Կապան քաղաքում գլխավոր հյուպատոսություն բացել, այս մասին 10-ին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի պետքարտուղար փոխ արտգործ նախարար Եվգենի Իվանովը։ Ըստ նրա, Հայաստանում և Մալդիվներում ռուսական գլխավոր հյուպատոսություններ բացելու կարգադրություններ են տրվել, այժմ Բալիում աշխատանքներն ընթանում են։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը երկօրյա պետական այցով ժամանել է Վիետնամ, նա բանակցություն էր կվարի Վիետնամի բոլոր 4 առաջնորդների հետ, հանդիպումից հետո նախատեսվում է ընդունել համատեղ հայտարարություն, որը կհաստատի երկու երկրների համապարփակ ռազմավարական գործընկերության սկզբունքները, կստորագրվեն մի շարք փաստաթղթեր։ Հիշեցնենք, որ Պուտինը 3 էլ պաշտոնական այցով Հյուսիսային Կորեայում էր։ Եվ եղանակի մասին, հանրապետության տարածքում առաջիկայում հիմնականում երեկոյան ժամերին հնարավոր են անձրև և ամպրոպ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։